Vorduin, vorduin bolorin ovker hentsi mamiats animalikin u nayum enim tesaholovaka. Vorduin bolor rete vortrinin, vorduin bolorin, bolorin, bolorin. Urakh em vor miatsak imalikin u nayum ek im tesaholovaka sirelineres. Aisor mer mot anzrev otor e haytararvel e te 100% anots anzrev e galis. Եվ այս անձրևը փոխում է իմ պլանները, կարծես թե իհարկե մեզ մոտ ասվում է, որ եթե 100% անոց է, օրվա մեջ արև է դուրս գալիս եւ եղանակը փոխվում է։ Կարծում եմ այսօր էլ այդպես կլինի, իսկ եթե ոչ, ամբողջ օր անձրևելու է, ուրեմն հայտարարում եմ այսօր լոդրության օր, այսօր հանգստի օր եմ հայտարարում, մեկ է աշխատանքի չեմ, պարկելու եմ, քնելու եմ, զբաղվելու եմ ինչ ուզեմ դրանցով, տնային պարտավորվածություններից դուրս եմ գալու այսօր, ազատություն եմ տալու, ազատություն ժորայցի մողինին, հիշում եք այս ֆիլմը մեր տարիներին, ովքեր կհիշեն թող մեկնաբանություններում գրեն, դե իհարկե անձրևը տհաճ է, քանի որ եթե դուրս եմ գալու, գնալու եմ, պտտվելու եմ, զոնտիկով տհաճ է, թեպետ ձեզ ասեմ, որ ամբողջ կյանքը զոնտիկ եմ ունեցել, բայց ոչ մի անգամ զոնտիկը չեմ օգտագործել, անընդհատ անձրևի տակ եմ ընկել, որ օր անձրև է եկել, ես զոնտիկ չեմ ունեցել, խոսքով երևի շատերն են իմ նման էսպես եղել, այսօր էլ անձրևային եղանակ է եւ ակամայ Ստերյան եմ ես հիշեցնում, աշուն է անձրև, Ստերներն անձև, դողում են դանդաղ, պաղ, միապաղաղ, անձրև ու անձրև. Օրը ցույց կտա, ես ձեզ կտեղեկացնեմ ամեն ինչի մասին, սիրելիներս. Այսօր սիրելի հետևորդներ, սիրելի իմալիկ այցելողներ, ես պատասխանում եմ Ամերիկայի Լիզայի հարցին, ինչու եմ այսպես բարձրաձայն հայտարարում վլոգով, որովհետև շատ-շատ նմանատիպ հարցեր եմ ստացել եւ հիմա կամփոփեմ այդ բոլոր հարցերի պատասխանը այս վլոգում։ Ուրեմն հարցը հետեւյալում է. Սա ինձ համար հոբի է, թե աշխատանք է։ Սիրելիները, սա ինձ համար հոբի է։ Ինչպես եմ ես սկսել իմ տեսահոլովակները տեղադրել, ես վլոգներ ունեմ, բացատրել եմ, բայց քանի որ շատերը նոր են միացել իմ ալիքին, ինչպես նաև Լիզան, դրա համար ես մի քանի խոսքով կամփոփեմ այդ հարցերը։ Ուրեմն սա ինձ համար առաջին հերթին հոբի է, զբաղմունք, սիրելի գործ, և հետո նոր աշխատանք, աշխատանք չի կարելի ասել, քանի որ ես շատ չնչին ցենտեր եմ աշխատում, իսկ դա արդեն աշխատանք չէ, Լիզա ջան, ես ունեմ իմ աշխատանքը, սա ուղղակի կողքից լրացուցիչ զբաղմունք է, սա դարձել է սովորություն, ինչու է այսպես ինձ համար, քանի որ ես մենակ եմ, այսպես վլոգներ եմ անում, զրուցում եմ բոլորիդ հետ, ու հիշում եմ դուք ինձ հետ եք, իմ կողքը նստած եք, այսպես ձեր մեկնաբանությունները ես միշտ կարդում եմ, սպասում եմ այդ մեկնաբանություններին եւ սիրով պատասխանում եմ, ես անհանգստանում եմ ամեն մի նոր տեսահոլովակ, եթե երբ որ ուղարկում եմ, սպասում եմ, թե ովքեր կնային, քանի մարդ կնայի, ինչ հաջողություն կունենա այս տեսահոլովակը, չգիտեմ բոլորն են ինձ նման թե ոչ, բայց ես այդպիսին եմ, ես անպայման արդյունքին եմ սպասում, ոգևորվում եմ ձեր մեկնաբանություններից, իսկ ինչու եմ տեղադրել, որովհետև մինչ այդ էլի սիրել եմ ոչ թե վլոգ անել, այլ վիդեոներ նկարել, նկարներ նկարել եւ տեղադրել Instagram կամ Facebook, բայց քանի որ կարճ էին այդ վիդեոները, երկար այդպես հնարավոր չէր, այդպես որոշեցի մի քանի մարդկանց խորտում, որոշեցի նաեւ վլոգի ձևով սարքել եւ YouTube տեղադրել, իհարկե սկզբի իմ վլոգները, իմ այդ տեսահոլովակները մի տեսակ անփորձ էին, դրանք սկզբի հատկապես կարճ վլոգները, դրանք Instagram-ի իմ վիդեոներն էին, այդպես տեղադրում էի, հետո խորհրդի կարգով ասեցին, որ այդպես չի, ֆորմատը պիտի փոխվի, մի խոսքով եթե YouTube է, YouTube-ն էլ ունի իր պահանջները, ու ես ոգևորվեցի, արդեն այդպես որոշեցի փոխել, թե վլոգ պատրաստել, թե ձևերը փոխել տեսահոլովակների, մի խոսքով եթե հնարավոր է գումար աշխատել, ինչու չէ, նաև գումար աշխատել, ոչ ոք գումարից չի հրաժարվի, լրացուցիչ գումարից,
Te pe tanker s-o renorice, că cum nu mi-e zdar de nemanatip gumar, ne-i ce m-aș hatum. Mi țanu tunei, în scăznerul vor asumei naieg de petche naieg din tunelini, deci goele te mergi miciocov uzume povaș hatel. Cavlici, vor e mechi miciocov ce muzum povaș hatel, e te zese taxcrum în vlog, nu e dugnaium, e te ce e taxcrum ce gnaium. Dai YouTube-i zevne. Շատ շատ հայտնի վլոգերներ կան, որոնք այո մեծ գումարներ են աշխատում հենց նույն YouTube-ից։ Ցավոք ես դեռ գումարներ չեմ աշխատում։ Ձգտում եմ։ Բայց ձգտում եմ։ Ինչքան շատ դիտումներ լինի, ինչքան շատ, այսպես ասած, տարածվի տեսահոլովակները, այդքան գումարները կշատանան։ Մի խոսքով սա էլ այդ մասին, Լիզա ջան։ Կարծում եմ պատասխանեցի քո հարցին։ Էնպես որ շարունակեք դիտումները եւ ես կամաց-կամաց գումարներ կաշխատեմ։ Կատակ։ Ուրեմն, երբ որ դաթարի դիտումները, երբ որ մեկնաբանությունները դաթարը, երբ որ ես զգամ, որ ավելորդ է իմ աշխատանքը, միգուցե այդպես ակտիվորեն չօգտագործեմ իմ ալիքը, բայց քանի որ տեսնում եմ, որ սիրով շատ մարդիկ կան, մշտական կայուն բանակ կա, որ ինձ հետևում են իմ հետևորդների այդ խումբը, ուստի ես ամեն ինչ անում եմ, որ ձեզ դուր գան իմ վլոգները, ամեն մի վլոգում ես աշխատում եմ ձեզ մի նոր բան ասել, միգուցե շատերը գիտեմ, բայց կան մարդիկ, որոնք տեղյակ չեն։ Մի խոսքով, այն ամեն ինչ, որ ես գիտեմ իմ աշխատանքային փորձով, իմ կյանքի փորձով, կիսվում եմ ձեր հետ։ Հաճելի է, կարծում եմ, որ միասին գնում ենք խանութներ, ճամփորդում ենք միասին, պատրաստում ենք խոհանոցային ինչ-որ ուտեստ, խոհանոցում միասին ենք լինում, ինձ թվում է, թե նորից եմ կրկնում, դուք իմ կողքին եք։ Միասին մենք այդ ամենը անում ենք, քանի որ ես մենակ եմ այստեղ, չկան բարեկամներ, ինձ համար սա շատ հաճելի աշխատանք է, ես կիսվում եմ ձեզ հետ եւ այսպես օրս անցնում եմ, զբաղվում եմ, մի խոսքով շատ հաճելի, արդեն օդի նման անհրաժեշտ զբաղմունք է դարձել սա ինձ համար։ Դեռ առավոտ է եւ օրը արդեն կթելադրի, թե ինչով կզբաղվեմ, եթե ասում եմ նորից արև դուրս գա, փոփոխություն լինի, իմ ծրագրերն էլ կփոխվեն, իհարկե ես կտեղեկացնեմ ձեզ այդ ամենի մասին։ Դե ինչ, ուրեմն այս պահին այսքանով ավարտում եմ, մնացեք ինձ հետ, կարծում եմ եղանակը պիտի փոխվի։ Սուրճի ժամն է, դե սուրճը դրեք, նստեք, մի քիչ զրուցենք, ասում էի գնանք դեմ, հանգստանամ, ի՞նչ հանգստանալ։ Գնացի իմ շորերի դարակները դասավորեցի, կախիչների վրա շորերս կախեցի, հանել աթոռին էի գցե, այս քանի օրը հաճախ էի փոխվել, օրվա մեջ նույնիսկ եթե նկատեցիք երեկվա վլոգում, ընդհանրապես առավոտ ուրիշ եղանակի անում, ճաշին ուրիշ, երեկոյան ուրիշ։ Մի խոսքով այդ դարեկները բանը լրիվ դասավորեցի, հիմա ասի սուրճ խմեմ ձեզ հետ, մի քիչ զրուցեմ, մի հարց ունեմ ձեզ հետ, ճշտեմ, հատկապես Ֆրանսիայում ապրողների հետ, եւ էլի կանցնեմ գործի, թեպետ էլի եմ ասում, ճիշտ է, գործեր եմ անում, բայց մի քիչ հանգստանալով, քանի որ ճաշ պատրաստելու համար էլ անհանգիստ չեմ, որոշել եմ պամիդորով ձվածեղ անեմ, պամիդորով ձվածեղ, ինչքան ժամանակ է չեմ պատրաստել, բլիննի կա, պիցա կա, բայց պամիդորով ձվածեղն էլ ուրիշ է, այ դրանից կպատրաստեմ, դե հեշտ է, դրա վրա ժամանակ չեմ գործում, ինչ չեմ հասկանում, կոկորտս ինչա մի տեսակ դուրս չի գալիս, իհարկե ես կոկորտի ցավեր բաներ չունեմ, բայց ոնց որ սենց քերի, թե հիմա ալերգիկ բաներ է, ծաղկներից է, թե ինչ է, բայց ոնց որ պայտա սենց կոշտացնի։ Մի խոսքով սուրճ ենք խմում, ես ապարատի սուրճ եմ երկրորդ անգամ խմում, առավոտյան պարտադիր հայկական սուրճ, հիմա էլ ապարատի սուրճ, տասիմո, ամենահամով սուրճն է։ Իհարկե, ինչքան ուզում ասեմ, նիհարում եմ, դե շատ բաներ չեմ ուտում, չեմ ուտում էլի, բայց ասելս ինչին է վերաբերում, շոկոլադը այս պահին սրանից եմ ուտում, մեջը ուրեմն շոկոլադի մեջ անանուխի համ է, այդպես արոմատ է, մի քիչ էլ ոնց որ լցրած լինի էլի, մի խոսքով
Na chinken ananukh e, espes shokoladits chem karogh hrajarvel. Iharke yes sev shokolad em misht utum, asumen sev-e chi chagatsnum, bats miak depk, miak ոնց են ասում անհնարին բանը դա շոկոլադից հրաժարվելն է, որ ես չեմ կարող։ Չգիտեմ, երևում է սպիտակ շերտով երևում է։ Չգիտեմ ինչ ական է, որ գնացել էին, կարծեմ Գրանֆրեից եմ առել, թե որտեից եմ առել, չեմ հիշում որտեից եմ առել։ Չէ, երբ որ Սեկլան էին գնացել, այնտեղի խանութներն են մտել, այնտեղից եմ առել։ Սիրելիներս, ուրեմն, այսպիսի մի հատ բան կա, Faber-Ricky նյութ, լականների համար, ես Հայաստանից ինձ նվիրել էի, Faber-Ricky գործանողներից մեկը նվիրել էր, ուրեմն օգտագործում եմ, նորից եմ կրկնում, ես հատուկ ռեկլամներ չեմ անում, իրաց հետ կապված չէ, որև բան չկա, ինչ օգտագործում եմ, շատ լավնա, ուրեմն ես շատ քիչ է մնացել, այս լականանող նյութը արտակարգ որակյալ նյութ է, լիկը բան էր, որ յուղոտ, որ անհնարին մտքովդ էլ չի անցնում, որ կարող է այդ լական վերանալ, բավական է սպրեյից վրեն կաթացնես, չես ավելի ճիշտ, բավական է, ուրեմն 10 րոպե մնում է ինքը դրա մեջ, կարող ենք նաև այդ շորը մի քիչ խոնավացնել, ես նույնիսկ այն սկզբում խոնավացնում էի, կարգ ու կանոնը պահում էի, հիմա առանց խոնավացնելու էլ այդ լականը վրա լցնում եմ 10 րոպե հետո վերացած է լինում, կուզես գցի լվացքի մեքենայի մեջ է ձև, կուզես ձեռքով լվա վերանում է, այն ամենաբարդ յուղային լականներն էլ անգամ ես հանում է, այնպես որ խնդրանքս հիմա այս պահին Ֆրանսիա բնակներին է վերաբերում, եթե Ֆրանսիայում կա նմանատիպ նյութ, շատ որակյալ ոնց որ սա է, որ դու գիտեք սպրեյ է ինչ է, որ փչեցիր անմիջապես լական վերացավ, լականանող բաներ կան, ես գիտեմ անցի տաշեր կան, բայց կոնկրետ նման որակյալ, եթե դուք որևէ նյութի տեղ գիտեք, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, դա որն է, որ ես խանութում նայեմ, վերցնեմ, շնորհակալ եմ նախորոք ձեր օգնության համար, իսկ մնացածը ովքեր ապրում են այն տարածքներում, որտեղ կա այս Faber-Ricky-ը, ես խորհուրդ կտամ այդտեղ ուրեմն ձեռք բերեք, շատ լավ որակ է, ասեմ ձեզ, չեք զղջա, սիրելիներս, և մի բան էլ եմ ուզում ասել, իհարկե վատ բան է, այն երգիչը Լասկվի մայր խմբի մենակատարը Յուրա Շատունովը մահացել էր երեկ երեկոյան, ապշիրնի ինֆարկտ, ինֆարկտից էր մահացել, եթե շատերը տեսած կլինեն, եթե չէ, կադրերում ուրեմն ցույց են տալիս, մարդը գյուղում է եղել, թե որտեղ է, այդպես է գրված, այս մարդուն շալակում են, քաշ են տալ իր ավոտերով, չգիտես ինչ, որ տանեն շտապօգնության մեքենա դնեն կամ չգիտեմ ինչ, ես ուղակի ապշած եմ այդ անգրագիտությունից, որ նման մարդիկ իրակող կկային է, ձևով էին վերաբերվում, պլյուս եթե ասենք, թե կան մարդիկ իրոք տեղեկացված չեն, չգիտեն ասենք, դա էլ նորմալ է, մարդուն ինչ օգնություն ցույց տան, երբ որ մարդը վատ է, իհարկե դուք չեք հասկանում, որ ինֆարկտ է, բայց ես ձեզ հիմա ուզում եմ մի որոշ տեղեկություն հաղորդեմ նման դեպքերի համար, 48 տարեկանում մարդը մահացավ, հիմա կասեք դեպտի մահան արելի, չէ, առաջին օգնությունից կախված շատ բան կա, եթե դուք տեսնում եք, որ ձեր ուրեմն մոտիկ մարդը իրեն վատ է զգում, այսինքն սրտացավեր է սկսում են կրծքավանդակի, զրանք սուր ուժեղ ցավեր են, որ դեմքի գույնն է փոխվում, դեմքի արտահայտությունն է փոխվում, չնայած տվյալ մարդը ասում է, որ ես լավ եմ, ինքը չի զգում, փորձում է տեղից վեր կենալ, անգամ զուգարան են ուզում, բա նման դեպքերում խստիվ արգել եք, դուք օգնեք նան, պարկացրեք և անմիջապես կանչեք շտապ օգնություն,
Կարող եք ձեռքի տակ ունենալ, հատկապես 40-ից բարձրացած մարդկանց է վերաբերում, նիտրոգլիցիրին, այդ պահին դնում են լեզվի տակ, կարող է նման կրիզների ժամանակ նույնիսկ զարմանալի է, ասում են կոնյակն է լեմիկում, կոնյակը անոթները բացում է, մի խոսքով միջև կոնյակին բանին հասնելը անպայման մարդուն պարկեցնում եք, որ ինքը հանգիստ վիճակի լինի, կարա փսխումներ լինի, կարա թվա թե ստամոքսն է, չի զգացվում, որ սիրտն է, կարա ասենք սենց խառը ուղակի սենց տրամադրություն ընկնող ինչ-որ սենց սիմպտոմներ լինի, փախուստի վախի, ասենք այդ մարդը կարող է այդպիսի դրսևումներ անի, բայց դուք հասկացեք, որ դա դրա հետ կապված է, այսինքն մարդ մոտ ինֆարկտ է զարգանում, դրա համար լավ կլինի առաջի հերթին նիտրոգլիցերին դնեք լեզվի տակ և անմիջապես կանցնեք շտապ օգնության, երբեք այդ մարդուն չցնցեք, երբեք չշարժեք, շարժումներ անեք, փորձեք օգնել այդ ձևով, որևէ բան պետք չի անել, ընդամենը դիրքը այնպես հարմարանում եք, մարդը հանգիստ պարկում է, ու այդ ձև օգնությունը շատ լավ է լինում, այնպես որ բոլորից հեռու այս վիճակը, ուղղակի որ ջահել երկիր 48 տարեկան, նայեցի թե Ռուսաստանում ինչ ձևով են այդ մարդուն տեղափոխում, զարմացա, միջև շտապ օգնության մեքենան այդ ինչ էին անում, եթե անգամ նա չմեռնել էր ինֆարկտ էր սկսվել, այդ ցնցումներից շարժումներից այդ ինֆարկտը շարունակում է վատանում, այնպես որ զգուշ եղեք, միշտ փորձեք առաջի օգնությունը ճիշտ տալ, պանիկայի մեջ չգնեք, սառը դատեք, չէ որ դուք այդ պահին փրկելու եք մարդու, մարդկանց կյանքեր։ Էլ ինչ ասեմ ձեզ, սուրճս խմեմ, գնամ ուրեմն պամիդորով ձվածեղը պատրաստեմ, ցույց կտամ, տեսնեմ լավ եմ արել, թե վատ եմ արել, դուք ձեր կարծիքը կասեք։ Հա, մի բան եմ ուզում խնդրել, գիտեմ, որ մի բան եմ խնդրելու, եթե դժվար չի, սիրելի հետևորդներ, դուք որ նայում եք, թե կուս հենց այս վլոգս, այս վլոգի տակ խնդրում եմ, գրեք, թե ով որտեղից է ինձ նայում, կամ ասենք ձեր ակաունտները տղամարդկանց անուններով է, գրեք, թե դուք ով եք, անուններով իմանամ էլի ձեր, շատերը իրենց ակաունտներով են, այնպիսի անուններ ընտրած, որ նշված չի կամ էլ ուրիշ բաներ է գրած, շնորհակալ եմ նախորոք, ուղղակի հետաքրքիր է, թե ով որ երկրից է ինձ հետևում, ուրախ կլինեմ, եթե անգամ մինչև հիմա դուք չեք գրել որևէ մի մեկնաբանությունը, խնդրում եմ հիմա չդանդաղեք, գրեք, ես դրա համար շնորհակալ կլինեմ։ Սիրելիներս, ես ասեցի, չէ որ եղանակը պիտի փոխվի, արև է դուրս եկել, հենց նոր արև է դուրս եկել, հիմա ես կշրջեմ և ձեզ ցույց կտամ, ուրեմն ինչ է ստացում, պլաններս կփոխվեն, հաց սարքեմ, Կարենը կգա, հաց կուտենք ու ես տանից դուրս կգամ։ Ահա, տեսեք ոնց է արևը արդեն դուրս եկել, ես կողքի շենքն էլ խոնավանում է անձրևից հետո ես ձև, բայց դե անցնում է, տեսեք, պայծառ արև, տեսնես արևից լավ բան կա, լույս, ջերմություն, կյանք, ամեն ինչ ամփոփված է արևի մեջ։ Ինչ, առայժմ, այս պահն էլ այսպես ավարտեցինք, մնացեք ինձ հետ։ Լոլիկով պամիդորով ձվածեղն եմ անում, արդեն պամիդորը պատրաստ է, ձուն լցնում եմ, իհարկե մի ձեռքով նկարում եմ, հարմար չի, սովորաբար ես ձուն լցնում եմ եզրերից, այդպես լցնում եմ, բայց դե հիմա կխառնեմ, որպեսի հավասարվեն իրար, արդեն պատրաստ է, հիմա մի լավ կխառնեմ ու տեսեք ինչ եմ ավելացնում, շատ համեղ ձվածեղ եմ ստանում։ Քերած պանիր ավելացրեցի, քերած պանիրով շատ համեղ է ստացվում, կարող եք դուք էլ փորձել, միգուցե անում եք, չգիտեմ, ահա արդեն պատրաստ է, սա էլ իմ բաժինն է, ես էսպես էս կանաչ սալատով եմ այսօր ուտելու, դե ինչ,
Բարի ախորժակին, սիրելիներս։ Բարի երեկո։ Նորից ես եմ ձեզ հետ։ Արդյոք ասեցի, չէ՞, արդեն ինչ էի անելու, եղանակը իհարկե փոխվեց, անձրևեց, կտրվեց, արևից հետո էլի մի տեսակ մաղեց ու հիմա ոչ արև կա, այդպես եղանակ է, ցրտոտ մի քիչ, ավելի ճիշտ ես եմ մարսում։ Ես ասեցի առաոտը կոկորդս մի տեսակի կյանքիս մեջ է ձեր բան չեր եղել, չէ։ Այսինքն որոշումներ կայացրեցի առաոտը, որ հիմա ուր էի գնալու, չստացվեց։ Ինչպես ասում են, Եզոպոսի օրն ընկա, այդ Եզոպոսի առակը գիտեք, չէ, թե չգիտեք պատմեմ։ Եզոպոսը տանից դուրս է գալիս, մեկ էլ հոպ թագավորը դեմն է դուրս գալիս, Եզոպոս ուր ես գնում, չգիտեմ թագավորն ապրած կենա, ասում է ոնց, տանից դուրս ես եկի ու չգիտես ուր ես գնում, չգիտեմ թագավորն ապրած կենա, թագավորը ջղայն անում է, այս Եզոպոսին բանտարկում է, բանտարկում է, մի երկու ժամից գնում է նորից, ասում է Եզոպոս, հիմա կասես, թե դու ուր էիր գնում, ասում է թագավորն ապրած կենա, չգիտեմ, ասում է ոնց թե չգիտես, էլի չես ասում, ախր ասում է այ թագավորն ապրած կենա, ես որ տանից դուրս էի գալի, ես շատ գիտեմ, որ պետք է բանտարկվեի, որ ասեմ գնում եմ բանտարկվեմ, հիմա ես որ խոսացի, ես շատ գիտեի, որ կհիվանդանամ, կոկորդս անտանելի ցավում է, Ժողովուրդ ջան, խոսալուց էլ երևի զգում եք, խոսում եմ մի տեսակ, պաուզա եմ տալիս, կամ ինչ-որ բան եմ անում ու շարունակում եմ, նման բան չէր եղել, հիմա պստլոն իմ երեխեքի, որ նայեմ եմ, դա կոկորդն էր ցավում, հազում էր, բաներ անում, թե վարակվեցի, թե նորը երաշտության տոնին, թե երեք խանութներն ֆրֆրացի, չգիտեմ, թե, ամեն դեպքում կոկորդս ցավում է, մրսում է, այսինքն այն չեմ մրսում, այլ ջանս թույլ է, էլի մի տեսակ այն տանից դուրս գալու ու գնալու բանի հավեսս փախավ, հացս կերավ, ֆիլմ նայեցի մի հատ, ֆրանսիական լավ ֆիլմ կար, կոմեդիա էր, նայեցի, փրցա, մեկ է տեսնեմ, որ արդեն մի քիչ մի քիչ ես խորանում է, այստեղս էլ ես բաներ են դուրս տվել, տոլի հերպես են, տոլի բուտոններ են, սենց ինչ-որ նշանակում է, որ ներսում ինչ-որ բան են չի, հիմա ես նորից ռեկլամ չեմ անում, օրիֆլեմ ես ձևի չայն էից Երևայի, ուրեմն մատի դա այսպես, մի կողմը կանա չէ, բուժողն է, մյուս կողմը բեժ գույնն է, չորացնողը, սրանով հիմա ես կչորացնեմ, այստեղ կգսեմ սա, հարցը կլուծեմ, ահա, մի հատ այստեղ սա մի քիչ, այսպես կգսեմ, սա կչորացնի, տնական բանկան է, դեղեր մեղեր չեմ խմում, ես դեղեր չեմ խմում, բացի մշտական ինչ-որ դեղ, եթե ճնշման կամ բան խմում եմ, մյուս դեղերը դժվարությամբ եմ խմում, ասեմ ձեզ, այդ մի գաղտնիքը ձեզ ասեմ, ես կտարապեմ, ջերմությունս կբարձանա, կպարկեմ, կթուլանամ, բայց մի հատ պարացետամոլ չեմ խմի, չգիտեմ, սովորություն է, ինք իրան-իրան անցնում էլի, հիմա այս յոդով ես կտաքացնեմ իմ կոկորդը, այսպես, բան եմ, շախմած է, վանդակած է, ուրեմն ես դոշցել հետ, ահա, մի հատ էլ կանը, միջայլուց ես Հայաստանից բերած յոդ է, 5%-անոց է, ստե յոդերը շատ թույլ են, ստե յոդերով ես չեմ անում ոչ իմ բան, ու ընդհանրապես մի տեղը, որ ցավում է, ասում է սուտ է, բայց լավ էլ օգնում է, իբր գիտական ոչ մի մեկնաբանություն չկա այս յոդի առողջարար լինելու համար, բայց ես ասում եմ, որ մի տեղս անգամ մատս, որ ցավում է ես հոդը պահի տակ ցավում է, այս ձև կսում է, վարկյանական անցնում է հետո, ինչ որ մի տեղը, որ բան է լինում, սադնոս ռան է կսեցի, ահա, այս ձև հիմի կսեմ, լավ տեղը տեղին, կտաքացնեմ,
Որից հետո բրդի մի հատ լավ շարֆիկով, ճիշտ է, սկզբից որ դնում ես, թվում է, թե ծակցկում է, բայց սովոր եմ, էլի, այսպես, ուրեմն, կփաթաթեմ, այսպես կփաթաթեմ, թարս կփաթաթեմ, որ դուրս չգա, ընդհատ նեղի, այդպես կանում, ահա, այս էլ այսպես կապեցինք, հիմա ինձ մնում է, որ այսօրվա համար ավարտեմ իմ վլոգը, երևի թե գնամ պարկեմ մի քիչ քնեմ, չգիտեմ կկարողանամ թե չէ, մի քիչ հանգստանամ, սիրելիներս, գնամ հանգստանամ, կամ գիտեք էլի նորից եմ ասում իմ բնավորությունը, ասում եմ, բայց կարողա չպարկեմ, մի բանով զբաղվեմ, գործ հագին արեցի, տունա, տեղա, բան, ալիքը գործ եղավ, արեցի, մաքրեցի, հիմա ես հրաժեշտ կտամ ձեզ, բարձր տրամադրությամբ, և կասեմ, որ մնացեք ինձ է, դու գտնվում եք Ֆրանց Վիտասյա վլոգ ալիքում, ուրախ եմ նորեկներին ինձ միանալու համար, այսօր նորից ինձ միացել են մի քանի մարդ, շնորհակալ եմ բոլորիցդ սիրելիներս, դե ինչ, այսօրվա տնային վլոգն էլ այսպես ենք ավարտում, ամառային ցուրտորի ձեզ համար, այս հաճելի թեթև ու հավեսով վլոգը, առայժմ սիրելիներս, ցտեսություն!